Կոտայք մարզային հեռուստաընկերությունը շարունակում է իր աշխատանքը բարի լույսի տաղավարից, բարի լույս է մաղթում բոլոր-բոլորիդ, որ միացել եք մեզ և դիտում եք բարի լույս ծրագիրը։ Ես Երվան Մարիան եմ, սիրով ողջունում եմ ձեզ և ասում, որ առաջիկա մեկ ժամվա ընթացքում կլինենք միասին և իհարկե կվայելենք հաճելի երաժշտություն և ոչ միայն։ Հարգելի հեռուստադիտող, բարի լույս, բարի աշխատանքային օր բոլոր-բոլոր նրանց, ովքեր մեկնել են աշխատանքի, բայց իհարկե չեն հեռանում Կոտայք մարզային հեռուստաընկերության բարի լույս ծրագրից։ Եվ այսօր ուզում եմ ես որպես նախաբանու սկիզբ, չխախտելով մեր ավանդույթը, առաջարկեմ տեսահոլովակ, դիտենք, որից հետո վերադառնանք և շարունակենք մեր աշխատանքը բարի լույսի ծրագրից։ Ինչ խոսք հաճելի երաժշտությունը հաճելի է բոլորիս ակաժներին, սրտին և հոգուն, լսեք ու վայելեք մշտապես լավ երաժշտություն, քանի որ նա կոփում է հոգին ու մարմինը։ Բարի լույս է մաղթում բոլոր-բոլորին, ովքեր հենց նոր միացել են Կոտայք մարզային հեռուստաընկերությանը և մեզ հետ միասին վայելում է երաժշտություն հենց բարի լույս տաղավարից։ Բարեկամներ, այսօր մարտի 9-ն է և ես ուզում եմ շնորհավորել բոլոր-բոլոր նրանց, ովքեր ծնվել են հենց այսօրը մարտի 9-ին։ Եղեք երջանիկ, առողջ ու ապրեք ամենակարևորը խաղաղ երկնքի ներքո։ Բարեկամներ, առանձնացրել եմ մի շարք ծննդյան տոներ, ովքեր ծնվել են հենց այսօրը մարտի 9-ին։ 1934 թվականի մարտի 9-ին ծնվել է ԽՍՀՄ առաջին տիեզերագնաց օդաչու, խորհրդային միության հերոս, պետական բարձրագույն պարգևների ասպետ, Ռուսաստանի և արտասահմանի շատ քաղաքների պատվավոր քաղաքացի, ԽՍՀՄ ռազմաօդային ուժերի գնդապետ, ԽՍՀՄ օդաչու տիեզերագնաց, առաջին կարգի ռազմական օդաչու, ԽՍՀՄ սպորտի վաստակավոր վարպետ, կենտրոնական կոմիտեի անդամ Յուրի Ալեքսեյ Գագարինը։ Յուրիի մանկությունը անցել է Կլուշինո գյուղում։ 1945 թվականի մայիսի 4-ին Գագարինի ընտանիքը տեղափոխվում է Գժացք, իսկ Գժացքը հետո վերանվանվում է նաև Գագարինի անունով 1968 թվականին, հարգելի հեռուստադիտող, շարունակեմ ընթերցել։ 1949 թվականի մայիս ամսին Յուրին ավարտում է միջնակարգ դպրոցի 6-րդ դասարանը, որից հետո Գագարինն ընդունվում է Լյուբերցի համար 10 արհեստագործական դպրոցը, ներկայիս Լյուբերցի տեխնիկում։ Միաժամանակ Յուրին ընդունվում է նաև Երեկոյան կոլերիտ դպրոց։ Յուրի Գագարինը զգալի հաջողությունների հասնում, ավարտելով ուսումը գերազանցությամբ և կատարում է իր առաջին ինքնուրույն թռիչքը Յակ 18 ինքնաթիռով։ Սարատովի աերոդրոմում Յուրի Գագարինն իրականացրել է 196 թռիչք 42 ժամ 23 րոպե ընդհանուր տևողությամբ։ 1961 թվականի ապրիլ 12-ին Յուրի Գագարինը համաշխարհային պատմության մեջ առաջին մարդն է, որ թռել է տիեզերական բաց տարածություն Վաստոկ հրթիռակիրը Վաստոկ 1 տիեզերական հրթիռով, որի մեջ է գտնվել Յուրի Գագարինը, Բայկոնուր տիեզերական թռիչների կայանից դուրս է եկել տիեզերք։ Թռիչքից 108 րոպե հետո Գագարինը հաջողությամբ վայրեջք է կատարել Սարատովի մարզում, Էնգելս քաղաքից ոչ շատ հեռու։ Սկսած 1962 թվականի ապրիլ 12-ից Գագարինի տիեզերք թռիչք կատարելու օրվանից ամեն տարի այդ օրը նշվում է որպես տիեզերագնացների օր։ Առաջին տիեզերական թռիչքն ամբողջ աշխարհում մեծ հետաքրքրության ալիք է բարձրացել, իսկ անձամբ Յուրի Գագարինը ձեռք է բերել համաշխարհային ճանաչում։ Ահա, Յուրի Գագարինը ինքը ազգությամբ ռուս էր, բայց իհարկե Սևանում կհամայնք հենց Գագարին անվամբ։ Մենք բոլորս էլ ճանաչում ենք և Գագարին բոլորս էլ երևի թե գնացել ենք և տեղյակ ենք։ Ահա, այսպիսին էր Յուրի Գագարինի կյանքը, առանձնացված շարունակում եմ ընթերցել հաջորդ հեղինակին, հաջորդ ձեզ հայտնի ազնվորությանը, ով ծնվել է հենց մարտի 9-ին։ 1920 թվականի մարտի 9-ին Օսմանյան կայսրության Բուրսայում է ծնվել հայազգի նկարիչ, Հայաստանի Հանրապետության Ցիան գիտությունների ազգային ակադեմիայի արտասահմանյան անդամ Ժան Սեմը, նույն ինքը Հովանես Միրիջանի Սեմերջյանը։ 1922 թվականին ընտանիքով հաստատվել է Սալոնիկում, որտեղ է լանցեկացել մանկությունը։ Սովորել է Մոնպարնասի ազատ ակադեմիաներում, ավարտել Փարիզի դեկորատիվ արվեստի բարձրագույն դպրոցը, ապա 1 տարի կատարելագործում է Սաբաթիեի արվեստանոցում։ Փարիզի զարդարվեստի բարձրագույն դպրոցի շրջանավարտ Ժան Սեմը 1944 թվականին սկսել է ցուցադրել անկախների սալոնում ջութակարը նկարով։ Մեքսիկայում 1956 թվականին Ժան Սեմը ընտրվում է երիտասարդ նկարիչների սալոնի նախագահ, իսկ 1958 թվականին Մեքսիկայում շահում է Կամպարեզոն։ Ստեղծագործության առաջին շրջանում հանդես է եկել զուտ ազգային թեմաներ շոշափող գործերով։ Ստեղծել է գունավոր ու միագույն վիմագրություններ, նկարազարդում էր Սերվանտեսի, Բոդլերի և այլոց գրքերի հիման վրա։
Ժանսը մի կտավներին բնորոշ դեղնա կանաչ գունաշարը հաճախ զուգորդվում է կարմիր, զուտ կանաչ և նարնջագույն գունագծերով։ Այդ գործերի մի մասը այժմ ցուցադրվում է Փարիզի հայկական արվեստի թանգարանում։ Ժանսը մի ստեղծագործության թեման սկիզբ է առնում իր մանկության հիշատակներից, մայր ժողովրդի մեծ արհավիրքից։ Ֆրանսիական տեսաբանությունը Ժանսը մին բնութագրել է իբրև միզերաբլիստ, թշվառների նկարիչ։ Ժանսեմը ունեցել է տասնյակ անհատական ցուցահանդեսներ Փարիզում, Նյու Յորքում, Չիկագոյում, Լոնդոնում, Տոկիոյում, Հռոմում, Բրյուսելում, Լոզանում, Բեյրութում և այլուր։ Ֆրանսիական արվեստի ցուցահանդեսի հետ նրա գործերը ներկայացվել են նաև Մոսկվայում։ Ժանսեմն առաջին անգամ Հայաստան է այցելել 1973 թվականին։ 2001 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանի հրավերով Ժանսեմը կրկին այցելեց Հայաստան և 2000-2001 թվականների ընթացքում իր վրձնած ԵՂԵՌ շարքը բաղկացած 34 կտավներից նվիրեց Հայոց Ցեղասպանության թանգարանին։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտում գործում է Ժանսեմի սալոնը, որտեղ ցուցադրվում է նրա ցեղասպանություն շարքը։ Ահա այսպիսին է Ժանսեմի կյանքը, հարգելի հեռուստադիտող, ահա մեր նկարիչներից, մեր տիեզերագնացներից, դեռ խոսելու ենք շատ ու շատ մարդկանց մասին այսօր, այս պահին առաջարկում եմ էլի ու էլի վայելել հաճելի երաժշտություն, որը հաճելի կլինի բոլորիդ, վերցում ենք իհարկե ըստ նախասիրության մեկ գավաթսորջ կամ թեյ և հարմար տեղավորվում հեռուստացույցի առջև և դիտում բարի լույս ծրագիրը կոտայք մարզային հեռուստաընկերության եթերով։ Վերադառնում ենք տաղավար և ասում բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացել են Կոտայք մարզային հեռուստաընկերությանը և իհարկե շարունակում են մեզ հետ դիտել և վայելել հաճելի երաժշտություն։ Այս պահին ես ուզում եմ ներկայացնել իմ հյուրերին։ Կյոկուշին կարատեի ազգային ֆեդերացիայի նախագահ Սպարտակ Գասպարյանն է իմ հյուրը և Կոտայքի մարզի պատասխանատու, Աբովյան քաղաքի մարզիչ, աշխարհի առաջին գավաթակիր Նարեկ Գաբրիելյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք, ինչպե՞ս եք ձեր հրամանը։ Լավ, լավ, արդեն ստեղ ենք, լավ ենք։ Շատ լավ, մենք ունենք ավանդական հարց և իհարկե ավանդույթը չխախտելով ուզում եմ ձեզ երկուսին առանձնապես հարցնել, ինչպե՞ս է սկսվում ձեր առավոտն ու բարի լույսը։ Մարզումներով, առավոտյան վարժանքով, քայլ, վազք, թեթև վարժանք և թեթև մարմնամարզություն։ Իսկ եթե տանն եք։ Տան, տանից են գնում մարզումը։ Չէ, եթե տանն եք, ինչպես եք սկսում, մեգավատ սուրճով, էլի պարապելով։ Չէ, մեգավատ սուրճով։ Լինում են օրեր, երբ որ հանգիստ ենք ունենում, արդեն մեգավատ սուրճով։ Շատ լավ, իսկ Նարեկը։ Ինձ մոտ էլ գրեթե նույնն է, ես էլ մեգավատ սուրճ, եթե մարզում ունեմ առավոտյան, արդեն մարզումներով, այդպես։ Շատ լավ, այ լինել մարզիկ պետք է կոպել մարմինը, կոպել նաև հոգին։ Այ Կյոկուշին կարատեն, սա մարտարվեստ է և իհարկե բոլորն էլ հետաքրքրված է, շատ տղաներ, ինչու՞ չէ նաև աղջիկներ։ Այ որ տարիքից կարող ենք ընդունել մարզասրահ և պարապել նրանց հետ, քանի որ կա մի կարծրատիպ, որ պետք է փոքր տարիքից երեխան հաճախի, որպեսզի էլ ավելի ամրանա և պինդ լինի։ Առհասարակ 5 տարեկանից է մեր մոտ ընդունելությունը, բայց տարիքը կապ չունի, կարևորը դա հասկանանք ինչի համար է նա ուզում մարտարվեստ, ինչի համար է ուզում պարապել։ Կան մարդիկ, որ սիրողական, բնականա սիրողականը կարող է 25-ել, 30-ել, 40-50, ինչի չէ։ Բայց առհասարակ ընդունելությունները մեզ մոտ 5 տարեկանից է։ 5 տարեկանում արդեն դու շուտ ես կարում և լավ ես կարում տեխնիկան դնես երեխայի մեջ, ֆիզիկական պատրաստության վրա շատ ես, գիմնաստիկան, հիմնական, այդ տարիքը գիմնաստիկան չգնության վրա։ Արդեն մեզ տարիքում նոր գնում ենք ֆիզիկական աշխատանքի վրա։ Այն ինչպես են անցկացվում պարապմունքները կարատեների, մի փոքր խոսենք սրանց մասին։ Դոնարկ այդ հարցը։ Ես կարող եմ մարզման որոշակի ծրագիր հիմա ասել, ուղղակի։ Այո, մարզումները սկսում ենք վազքով, նախավարժանքով, դրանից հետո արդեն ամեն մի պարապմունք ունենում է ինքը իր ծրագիրը, նայած ինչ միջոցառում ունեն մարզիկները կամ երեխաները իրենց առաջ, կլինեն մրցումներ, կլինեն քննություններ, եթե մրցաշարը ինչ կարգի բարդության մրցաշարը իրենից ներկայացնում, այսինքն դրան համապատասխան արդեն մշակվում է ծրագիր և առաջնորդվում ենք այդ ծրագրով, բայց ցանկացած պարապմունք, ինչ ծրագրով էլ որ առաջնորդվենք, առաջարժվենք, պարտադիր կերպով սկսում ենք նախավարժանք։ Շատ լավ, շաբաթական քանի անգամ պետք է գալ կարատեի, որպեսզի հասցնել, կոպվել և իհարկե մարմինը առողջ պահել։ Ես կբաժանեմ դրանք մի քանի բաժիններով, նայած թե դու ինչի համար եք պարապում։ Նարեկը նշեց, որ նայած թե ինչի ենք պատրաստվում, եթե մրցաշարի ենք պատրաստվում, Հայաստան կամ արտասահման Եվրոպա կամ աշխարհ, անգամ օրը 2 պարապմունք է, բայց եթե սովորական մարզումները, դա շաբաթական 3 անգամ։ Շաբաթական 3 անգամ։ Այդ տարատեսակ մրցումների եք մասնակցել աշխարհի մակարդակով, այ եկեք խոսենք սրանից, հա, ու նաև
Եղել եք Եվրոպայի ու աշխարհի, հա, մակարդակով մրցումների։ Այ խոսենք այս մրցումներից, ինչպես են անցկացվում, ինչպես Հայաստանը ընտրվեց, չէ՞ որ շատ երկրներ Հայաստանի մասին թերևս քիչ տեղեկատվություն ունեն։ Խոսենք այս մասին։ Շատ բարի, ու մենք ամեն տարի մասնակցում ենք թե Եվրոպայի, թե աշխարհի առաջնություններին, այս տարի ինչ օրացույցային պլան կա, ինչ տարվա պլան ունենք։ Անցած տարի օրինակ մասնակցել ենք Եվրոպայի առաջնությանը եւ շատ մեծ հաջողություն ենք ունեցել, թիմային հաշվարկով երկրորդ տեղն ենք զբաղեցրել, իսկ եթե համատական կարգով անցկացնենք, ինչքան քանակ ենք մենք տարել, կարող եմ ասել առաջի, այսինքն մենք մասնակցել ենք 18 մարզիկով եւ ունեցել ենք 7 չեմպիոն, 17 մրցանակ ենք ունեցել, մի հոգի ենք պարտվել, իսկ մեզանից առաջ Բուլղարիանն, իրենք մեզանից ավելի թվային քանակով ավելի շատ էին։ Եվ այդպես էլի մասնակցում ենք աշխարհի Եվրոպայի առաջնությունների, ես մի փոքր նարեկի մասին կուզեմ խոսեմ, բայց ինքը կարա կանրադառնա այդ թեմային, Նարեկը իմ նաև իմ աշակերտն է, եղել եւ կա եւ կշարունակի մնաք, ապչուն ինքը հիմա արդեն մարզիկ չի, բայց ամեն դեպքում ինձ համար աշակերտը նա չի, որ միայն պարապում է ինձ մոտ, հիմա ինձ համար աշակերտը նաեւ որ շարունակում է իմ գործը։ Չեն, ես բաժանում եմ աշակերտներ երկու փուլ, որոնք ուսանում են մեզ մոտ եւ որոնք աշակերտ։ Աշակերտը այն մարդն է ինձ համար, որ շարունակում է իմ գործը։ Այն Նարեկ են եզակի եւ ամենահավատարիմ ու ամենատիտղոսակի մարզիկներից է, ու Նարեկ են առաջի աշխարհի գավաթակիրն է, որը Ճապոնիայից բերեց այս գեղեցիկ լավ գավաթը։ Ես ուզում եմ մեր հեռուստատողին ցուցադրել այս գավաթը, հարգելի հեռուստատողներ, նայեք ինչ բարձր եւ հետաքրքիր գավաթ է։ Ճապոնիայի Տոկիո քաղաքում մեր Նարեկը առաջինն էր, թեպետ բարդ է, ճիշտ է նշում Նարեկ ջան, որտեղ մի փոքր պատմեք եւ խոսեք գավաթի մասին, այսպես դնեմ, որպեսզի հեռուստատողը ձեզ ավելի պարզ տեսնի, խոսեք գավաթից, որտեղ դժվար է Հայաստան ներկայացնել եւ գրավել առաջին տեղը հենց Տոկիոյում։ Այս մասին բան, ինչ զգացողություններ էր, ինչպես ընտրվեց Հայաստանը եւ ձեր զգացողությունները այնտեղ։ Մի փոքր պետք է, այսպես ասեմ, 10 տարի հետ գնամ հիշողություններով, որովհետև տվյալ աշխարհի գավաթի առաջնությունը տեղի է ունեցել 2013 թվականին, հունվարի 21-ին արդեն առաջնության օրն է եղել, այսպես մանրակրկիտորեն ասեմ, մինչև այնտեղ հասնելը, մինչև Տոկիո հասնելը ունեցել ենք ահռելի բավական մեծ աշխատանք, սենսեի գլխավորությամբ, հավաքականի գլխավոր մարզիչն է, որովհետև սենսեի Սպարտակը նաև, ունեցել ենք ահռելի մեծ աշխատանք, թե հոգեբանական, թե ֆիզիկական, թե տեխնիկական, որովհետև մարզավիճակ հասկացողություն է, այսպես փորձել ենք ինչքան որ հնարավոր է մոտենանք լավ մարզավիճակով, որովհետև առաջին հերթին ունեցել ենք այն դիտակցումը, որ երկիրն ենք ներկայացնում, այսինքն մեր ազգի ներկայացուցիչները լինելու ենք մենք այդ մրցաշարերին, դա հոգեբանորեն դրան տրամադրվելը կարծում եմ ամենաբարձրն է մարզիկների համար։ Հետո նոր արդեն ֆիզիկական, տեխնիկական, մարտավարական վիճակներ աշխատել ենք շատ-շատ, բավական բարձ ճանապարհ ենք անցել մինչև Տոկիո հասնելը։ Հետո արդեն այնտեղ մրցման ժամանակ էլ, երբ որ գնում ես այնտեղ ու տեսնում ես այդ աուրան, որովհետև միջազգային մրցաշարերի շատ եմ մասնակցել, բայց Ճապոնիան ինքը նորի մի քիչ բարդ երկիր է, այո, հասել Ճապոնիա։ Այո, այդ անցումը ինչպես կատարվեց, Հայաստանը ինչպես ընտրվեց, ով առաջարկեց առաջ։ Գիտեք ոնց ենք մենք աշխարհի մասն ենք ազմում, մենք համարվում ենք, հա, մեր միջազգային ֆեդերացիայի Gyokushin World Federation, մենք ներկայացուցիչ ենք այդ ֆեդերացիայի, բնականաբար այդ աշխարհի առաջնություն եւ Եվրոպա մեզ հրավեր է լինում, մենք հրավերը ընդունեցինք եւ մասնակցեցինք այդ առաջնությանը։ Ցանկացած առաջնություն Եվրոպա կամ աշխարհ մեզ հրավեր են անում։ Շատ լավ, Բուլղարիայում եք մասնակցել, Նիդերլանդներում եք մասնակցել, ասենք ինչ առաջնություններին դա Եվրոպայի։ Բուլղարիայում ամեն տարի տեղի ունենում Կովուի Վարկածով աշխարհի գավաթի խաղարկությունը, մենք ամեն տարի մասնակցում ենք, ու ոչ միայն Բուլղարիայում, մենք գրեթե մոտ 40-45 երկիր եղել ենք, ու ամեն տարի մոտ 2-3 միջազգային, Եվրոպայի կամ աշխարհի մասշտաբում մրցաշարեր ենք մասնակցում։ Շատ լավ, այ Gyokushin Karate-ն ունի մասնաճյուղեր Հայաստանի մարզերում եւ իհարկե Արցախում։ Դուք ձեր խոսքում եւ իհարկե ձեր պլաններում ունեք նաեւ նոյեմբերյան քաղաքում, որպեսզի հիմնադրեք կենտրոնը եւ իհարկե մարզիկներ պատրաստեք, երեխաները պատրաստվեն ձեզ մոտ։ Այ խոսենք այս ձեր ծրագրից եւ կենտրոններից, որտեւ գիտեմ 3000-ից ավել մարզիկ ունեք Gyokushin Karate-ն ամբողջությամբ Երևանի մարզերով եւ իհարկե Արցախով ունի 3000 եւ ավելի երեխաներ։ Ուրեմն, այսպես ասեմ, նոյեմբերյանը մենք ունենք գործող խմբակ Gyokushin, ուղղակի նոր ուզում ենք
մենք Մարտարվեստների ակադեմիա ունենք, մեր հերոսի անվան Վահագն Ասադրյանի անվան, որը գործում է Դավթաշեն համայնքում եւ ուզում ենք իր մասնաճյուղը հիմնենք նոյեմբերյանում, ոչ թե Կյոքշին կարատեի խումբ ձևավորենք, այլ ակադեմիա, Մարտարվեստների ակադեմիան արդեն պլանավորում ենք, սպասում ենք Տաքերն ընկերնի ճիշտ ասած, որ ցուցադրական ելույթներով շատ մեծ բացում կանենք, երևի ծնողի հերոսի ծնողները, եղբայրը ու մեծ մասշտաբով պետք է այդ բացումը անենք ու ոչ միայն նոյեմբերյանում ծրագրերի մեջ կան, որ տարբեր մարզերում էլ ունենանք ակադեմիան։ Ընդլայնենք, բայց դա մի քիչ անկեղծ կլինեմ, մեծ ֆինանսի հետ կապված, կապված է նաև մեր գործընկերների ֆինանսական վիճակից, ինձ թվում է լավ է լինելու։ Շատ լավ, այ խոսենք Նարեկ ջան, Աբովյան քաղաքից, քան որ դուք պատասխանատուն եք եւ ամբողջ Կոտայքի մարզի պատասխանատուն եւ իհարկե Աբովյան քաղաքի մարզի չէ։ Աբովյանում մարզում են 50 երեխա, այո, ճիշտ եմ ասում, իսկ Կոտայքում, ամբողջ Կոտայքի մարզում 300 երեխա։ Այ խոսենք մեր թիմից, այո, Կոտայքի մարզից եւ խոսենք Կոտայքի երեխաներից։ Ես երևի թե սկսեմ հիմնադրումից, ինչպես այո, ինչպես հիմնադրվեց, ինչպես հիմնադրվեց այստեղ շարունակական եղավ։ Նախ ասեմ, որ առհասարակ իմ արշական գործունեությունն է, ես սկսել եմ իմ, այսինքն իմ առաջին դալիջ, իմ առաջին խմբակը եղել է հենց Աբովյան քաղաքում, հետո նոր արդեն տարիների ընթացքում ընդլայնվել եմ։ Դա եղել է 2014 թվականին, նոյեմբերի 13-ին արարենք առաջին մարզումը։ Ես ըստ մարզիչ, մարզիչի կարգավիճակով առաջին անգամ մտել եմ դալիջ նոյեմբերի 13-ին 2014 թվականի։ Հիմնադրումը եղել է այդպես, բավական բարդ է եղել ինձ համար, որովհետև ես եղել եմ բավական 2019 տարեկանում եղել, երբ որ որոշել եմ ինձ փորձել մարզչական աշխատանքում։ Այդպես, բայց փորձել եմ հաղթահարել մարզիչիս օգնությամբ, այն որ միշտ խորհուրդ եմ հարցրել, միշտ եղել եմ իր հետ մշտական կապի մեջ, այնքան ժամանակ, մինչև որ արդեն ինքս իմ պրակտիկան եմ ձեռք բերել աշխատանքով։ Իհարկե հիմա էլ նորից մարզիչ անմասն չի մնում իմ որոշումների մեջ, մեծ հաշվով, եթե դրա կարիք ունենում եմ, անպայման դիմում եմ, ինչքան էլ որ ես շատ իմանամ, միշտ իմանում եմ, որ կա մարդ, կա անձնավորություն, ով ինձանից ավելի շատ կիմանաները հակել ու ավելի շատ փորձ ունի։ Հիմնադրումը եղել է այդպես, հետո արդեն ժամանակի ընթացքում խմբակ ունեցել ենք նաև Հրազդան քաղաքում, ինչ-ինչ պատճառներով այն հիմա չկա, բայց հուսով եմ ժամանակի ընթացքում դա կվերականգնվի, խմբակ ունենք Չարենցավան քաղաքում, հետագայում ես արդեն հիմնեցի Դալիջ Արմավիր քաղաքում, այսպես մի փոքր ավելի հեռում էլ մարզից, բայց ամեն դեպքում այնտեղ էլ կա լավ խումբ, կան լավ տղաներ, լավ մարզիկներ։ Իմ ճանապարհը մոտավորապես եղել է այսպես, աշխարհի առաջնությունից հետո եղել է այդ ամենը, ուզում եմ շեշտեմ, որովհետև իմ կարիերայի վրա մեծ ազդեցություն ունեցավ այն ձեռբերումը, որը որ ես ունեցա, ավելի գիտակցված սկսեցի մոտենալ, այսպես ասած, խոսք ունենք, չէ, իրեն հաշիվ տալ, արդեն ինձ հաշիվ տվեցի, թե որտեղ եմ գտնվում ես, ինչ կարող եմ անել ես ու այսպես փորձեցինք առաջարկել։ Շատ լավ, հարգելի հեռուստատեսող, չենք հեռանում հեռուստատեսի առջևից։ Ես այս պահին առաջարկում եմ վայելել Մեգավատ սուրճը երաժշտության ուղեկցությամբ եւ վերադառնալ տաղավար եւ հետաքրքիր բացահայտումներ կատարել մեր Կյուկուշին կարատեի մասին։ Գնացինք։ Վերադառնում ենք տաղավար, բարի լույս բոլոր-բոլորին, որ միացել եք մեզ, եւ իհարկե ես այս պահին ուզում եմ շարունակել մեր զրույցը։ Իմ հյուրերն են Կյոկուշին կարատեի ազգային ֆեդերացիայի նախագահ Սպարտակ Գասպարյանը եւ Կոտայքի մարզի պատասխանատու Աբովյան քաղաքի մարզիչ, աշխարհի առաջին գավաթակիր Նարեկ Գաբրելյանը։ Հարգելի հեռուստատեսող, շարունակենք զրույցը, Նարեկ ջան, խոսում ենք Կոտայքի մարզից եւ Աբովյանի երեխաներից, այ խոսենք նրանց հաջողություններից, ինչ հաջողություններ են գրանցել Կոտայքի մարզի երեխաներ եւ Աբովյան քաղաքի երեխաները առհասարակ։ Ես խոսեմ Աբովյան քաղաքի հաջողություններից, հետո արդեն ընդհանուր Կոտայքի մարզից, մարզի հետ կապված հենց է ավելի շատ կլուսաբանի, որովհետև կա ժամանակահատված, որ այսպես հիշողություններով հետ գնանք ու ժամանակը, այսպես ասեմ, հետ տանք։ Ես եղել եմ մարզիկ, ինձ իրավունք չեմ վերապահի խոսեմ այդ ժամանակահատվածից, արդեն խոսի հենց է որպես մեր գլխավոր մարզիչ։ Աբովյան քաղաքը ունեցել է շատ հաջողություններ իրականում, թե տեղական առաջնություններում, այսինքն թե տեղի Հայաստանի ներսում կատարված առաջնությունների մրցաշարերի ընթացքում, և ունեցել ենք մասնակցություն նաև երկրից դուրս, հավաքականի կազմում ընդգրկվել են Աբովյան քաղաքում մարզվող մարզիկներ, երկրից դուրս մրցաշարերին ևս ներկայացրել են Հայաստանը։ Կովկասի առաջնություններից ավելի ճիշտ ունենք մեդալներ, չեմպիոններ, այստեղ Աբովյան քաղաքի մարզիկներ։ Աշխարհի առաջնություն, ճիշտ աշխարհի գավաթից ունենք ռեզուլտատներ, կներեք արդյունքներ ունենք։ Կարող եմ անուններով տալ մի քանի մարզիկների եւ ունենք զինվորներ, կուզենամ անուններով տալ, հիշել տղաներին։
Մամուլյան Արմեն աշխարհի գավաթակիր 2018 թվական Ռումինիա. Ունենք Ազերյան Արտյոմ աշխարհի բրոնզե մեդալակիր, դրանք բոլորը Աբովյանցիներ են, այդ տղաներու մամուլները որ շեշտում եմ, իրենք հիմա ծառայության մեջ են եւ ռեզուլտատ ունեցել ենք նաեւ Գրիգորյան Ռաֆայել, որ ինքը չի ծառայում, ինքը շատ ավելի փոքր է եղել, փոքրահասակ է եղել, ինքը առայժմ դեռ ծառայության մեջ չէ եւ ունեցել ենք հրաշալի մարզի Գրիգորյան Ռաֆայել, ով նույնպես աշխարհի բրոնզե մեդալը նվաճեց. Եվ ասեմ, որ Ռաֆայելի պարագայում մի փոքր չհերիքեց, որովհետև ինքը արդեն կիսաեզրափակիչում հայ մարզիկի այդպես ստացվեց, որ հենց հայ մարզիկի պարտվեց, կարծում եմ, որ իր հետ մեր, այսպես ասած, երթը կշարունակենք մինչև եզրափակիչ, եթե չհանդիպեինք հայ մարզիկի կամ ու իրանից ավելի ուժեղ մարզիկի այս պարագայում. Սա այսպես հակիրճ մեր Աբովյան քաղաքի հաջողությունների մասին. Հետո արդեն իսկ ընդհանուր Կոտայքի մարզից է, այսպես ինֆորմացիա ձեզ փոխանցեմ, իրականում Կոտայքի մարզից է կարելի ասել սկսվել էս մեր դեմարշը, հա, այսպես ասեմ, մեր գործունեությունը եւ արդեն ամբողջ գյուղուշին կարելի ասել մեր ֆեդերացիայի կազմավորում եւ այլ մարզիչներ, ովքեր են եղել մարզիչները եւ այլ այդ մնացած մարամասները արդեն սենս է կներկայացնի ավելի հետ կներկայացնելը նարեկ համաշխտությունից քիչ է ասեց Աբովյանում կան հիմա շատ լավ երեխաներ 12 13 14 15 շատ հիանալի տղաներ որոնք համալրվել են արդեն Հայաստանի հավաքականը հուսով եմ որ մայիսին պիտի որ լինի Կովկասի առաջնություն, հուսով եմ որ լավ կներկայացնեն եւ կբարձր կպային թե Հայաստանի թե Աբովյան քաղաքի պատիվը անցնենք Կոտայքի մարզից իրականում ճիշտ ասում Նարեկը այս ֆեդերացիան ձևավորվել է Կոտայքի մարզով եւ ինչեւ իմը շարունակվում է ես բնակվում եմ Կոտայքի մարզում եւ չեմ պատրաստվում ֆեդերացիան գրանցված է Կոտայքի մարզում եւ չեմ պատրաստվում տեղափոխել այլտեղ գրանցում հա ընդունված չէ որ Երևանում պետք է բոլորը գրանցված լինեն չեմ ենք այդպես չենք անում գրանցված է դա ու շարունակվելու է այդտեղ միշտ հանրապետական առաջնություններում Կոտայքի մարզը հավաքական թիմը լինում է լիդերներից ամենաշատ չեմպիոնները մենք նու ոչ միայն մենք լիդերներից ենք համարվում եւ պատկերացեք 91 թվականին ես ինքը սկսել եմ մարզվել բայց ինձանից առաջ նորից եղել է խումբ որը որ մարզվել է Կյոկուշին կարատեով 32 տարի արդեն Կոտայքի մարզում կա Կյոկուշին կարատեն այդպես շարունակ Եղվարդում ունենք շատ լավ տղաներ իդեմս իրենց մարզիչի Սևա Հովանիսյանին հուսով եմ որ մի օր նայել կլինի ձեր հյուրը ավելի մանրամասն կպատասխանեք կներկայացնի Լուսաբանի Կոտայքի մարզը տվել է աշխարհի չեմպիոնների եվրոպայի չեմպիոնների այնպես որ Կոտայքի մարզը շատ ճանաչված այս Կյոկուշին կարատեով որովհետև այսպես ասեմ հավաքականի շատ մարզումներ ժամանակին եղել են Կոտայքի մարզում հիմա էլ են լինում եւ այն շատ համայնքի երեխաները լավագույնը աչքի ընկածը եկել են Կոտայքի մարզ վերապատրաստումների ասենք Երևանից գալիս են Կոտայքի մարզ ընդհանուր ոչ միայն Երևանի մարզերի բոլոր որտեղ որ մենք ունենք մասնաճյուղեր ընդրես գալիս են Կոտայքի մարզ ու մենք հպարտենք որ Կոտայքի մարզի ես անձամբ հպարտենք ես քասացի եմ ծնվել մեծացել եմ ես հպարտեմ որ ես քասացի եմ եւ Կոտայքի մարզը ներկայացնեմ շատ լավ այ խոսենք մանկապատանեկան հաջողություններից եւ երիտասարդներից այ որքան հաջողություններ են գրանցել մինչ այս 2013-ից այո ճիշտ եմ հիշում 2012 թվականին հիմնադրվեց Կյոկուշին կարատեն այ այս ընթացքում այս 11 տարիների ընթացքում որքան հաջողություններ են գրանցել մամուկները եւ իհարկե երիտասարդները ինքան լավ հարց տվեցիք դուք հիմա որ հարց է տալիս եք ես մտածում եմ ես մի հատ բաց թողեմ ուրա ես չեմ գրանցել ինչքան շատ արդյունք են գրանցել որովհետեւ դրանք ոչ թե մեզ երկտվեցին այլ եթե մենք 10 տարին հաշվենք անկեղծ եվրոպան կանցնի անգամ 15-20 եվրոպայից ավել մանկապատանեկանի մասին եմ խոսում չեմ որովհետեւ գախնիչի ինձ թվում է բոլոր մարզաձևերում մենք ավելի ուժեղ ենք մանկապատանեկան մեծահասակներում բանակից հետո արդեն խնդիր է լինելու աշխատանքի խնդիրը լինում մեծերի մոտ արդեն մի քիչ շեղումներ է լինում բայց մանկապատանեկաները մեր հավաքականը շատ ուժեղ է եւ համեստություն չեմ լինի ասել մենք լիդերներից ենք միանշանակ որովհետեւ թիմային հաշվարկով գրավել երկրորդ տեղը դա իսկ խոսում է արդեն դրա մասին որ մենք ուժեղ ենք այդ մասին այդ մասով պատկերացրեք աշխարհի քարտուղարը ինձ հարց է տվել ինչ եք անում իրանց հետ որ իրանք ասում են դուք ասում եք ձևավորված եւ արդեն կայացած 12 13 տարեկան ասում լուրջ դեմքով գալիս է մեր 17 տարեկան ասում են հասեն աշկերից իրանք մեր մոտ շատ մեծ մենք process ենք անցնում իրանք շատ լավ գիտակցում են արդեն 12 13 տարեկանից իրանք արդեն գիտակցում են որ իրանք գնում են ոչ միայն եվրոպայի չեմպիոն դառնալու համար իրանք գնում են երագույնը բարձրացնելու
Ai am văzut că ai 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 văzut că Vorbește de Iraguini, special asem, este un tacnavat, nu știu tacnavat, al Iraguini ta ca în mediul tacnavat, ufke zoveri, ai mai grea hamarin la chat. Iez vorbesc patas hanatul ei saminici, edgitat sumove motene mai sarci. Vorbește că șaruna kenke saminici, upet că apatuceng, iez vestahem, vor vedea un rang bolore meste stume, idan camus vasline, vor meng animașem, idan zoveri, iri hamar. Ai ambos hantire de anume. Ես անկեղծ նորից կրկնեմ, այնպես չէ, որ գնում ենք Եվրոպայի չեմպիոնն ենք, գանք Facebook-ներում գրում ենք չեմ, չէ, դա երկրորդ, երրորդ, չորրորդ խնդիրն է, այստեղ խնդիրը, թե ինչի համար ենք այդ ամեն ինչը անում. Ու մի անգամ մեր բանաստեղծ ունենք, ասում ենք, որ հանդիպենք երկրում, երկնքում մեր հերոսներին, ու ասենք, որ չամաչենք իրենց տեսնելուց. Այ այդ գիտակցումը պետք է մոտենալ, որ մեր ինչքան մենք ապրում ենք, չէ, հանդիպելու ենք մենք. Vor menge gluhnele spart, handipen, cu asing menge gorța în mare. Ai sunt care vor. Ai sunt când bați marmine copelu, ți e în ranță sportov, sporta industria cu ciuntaluț, n-ai vrea să mai hai din astria, când astria cu ciune, barță, himcheri, vrea de vaut, e barul acre banacan. Naveli care vor, ieri hai hope, hoche banacan, ieri hai asalam, inecat un ortent asfestasi. Asfestasi, o te-a sun, ieri ta sa ne rimecele, hoche banacan. E te inca ciști hoche banacan, marza vice acum, ce linii, anima asta, fizica can, tactica can, tehnica can, et motet sumeri, inca ci ca lui chiarri. Gitaxilor ieri kida ներկայացում, այո, վերջը վերջը. Ինքը այդ ամեն ինչը գիտակցաբար է մոտենում եւ խորհուրդս մի մարզիչներին, այդ օրը արդեն պետք է գիտակցված մոտենա այդ հարցին։ Եթե այդ օրն ես դու իրան ասում, եթե չկրես, եթե այդ եթեները իրան ընկճելու է եւ լարվելու է ու հաստատ լավ արդյունք չի անելու։ Շատ լավ, այ խոսենք վերապատրաստումներից, Հանարի ջան, խոսենք ձեր վերապատրաստումներից, հետո սենց հեյ Սպարտակը կասի իրենց մասով վերապատրաստումներ, այ որքան ժամանակ մեկ պետք է վերապատրաստումներ անցնել աշխարհի մակարդակով, որտեղ դուք գնում եք Եվրոպա, մասնակցում վերապատրաստումների, այ խոսենք ձեր վերապատրաստումներից, որքանով է կարևորում դրանք։ Տեսեք, այսպես է, ընդհանրապես ցանկացած մարզիչ, եթե ինքը լրջորեն խորացված զբաղվում է մարզչական աշխատանքով, ինքը միշտ պետք է աշխատի իր վրա, իր գիտելիքների վրա, իր որակների վրա, այսինքն ժամանակներ են գալիս, ինչպես է, չէ, օրինակ հիմա ժամանակները փոխվել են, բարքերը փոխվում են, ժամանակների մեջ նաև մտնում է սպորտը, նաև մտնում է օրինակ մարտավոճը աշխատանքային եւ դա անընդհատ պետք է թարմացնես, անընդհատ պետք է նորություններ մտցնես, իսկ դրա համար պետք է արդեն գնալ ձեր ասած վերապատրաստումներին, պետք է գիտելիքներ ձեռք բերել ավելի ուժեղ վարպետների մոտ, ավելի ճանապարհ անցած մարտնից մոտ. Ամեն տարի Բուլղարիայում լինում են վերապատրաստումներ, լինում են սեմինար պարապմունքներ, լինում են նաև մրցաշար. Դա արդեն կարելի ասել ավանդույթ դարձած ավանդական, այսպես ասեմ, միջոցառում է։ Հիմնական վերապատրաստումները լինում են Բուլղարիայում, որովհետև աշխարհի տարբեր մասերից, Ճապոնիայից, այդ թվում նաև ժամանում են վարպետներ, ուրիշ եվրոպական երկրներում եւս տարբեր, մի խոսքով բոլոր ինչքան որ հնարավոր է բոլոր վարպետներն էլ փորձում են ներկա գտնվել իրենց գիտելիքները փոխանցել։ Հիմնական վերապատրաստումները այդտեղ են լինում Բուլղարիայում, ես օրինակ դեմ չեմ լինի, եթե իմանամ որ ինչ-որ այլ երկրում եւս անցկացվում են մարզչական սեմինարներ, ինքս գնամ մասնակցեմ այդ սեմինարներին։ Կգա մի օր որ Հայաստանում կան վերապատրաստվեն աշխարհի մակարդակով, մի բան ասեմ, իրականում ես մենք ունենք լավ չեմպիոն տղաներ, ու կշեշտեմ, օրինակ Արթուր Արուշանյանը, մեր աշխարհի չեմպիոնը, ում ամեն տարի կանչում են, հրավիրում են իրենց մոտ մաստեր կլասներ անելու։ Ունենք նորից մարզիկներ, որոնք ունեն արդեն հրավերներ, դա արդեն իսկ խոսում է մեր բարձր մակարդակ ունենալու մասին, բայց միշտ ինքս լինելով ֆեդերացիայի նախագահ եւ ամենաշատ ոնց որ ասես կիմանում հակաս մարդը, բայց ինքս միշտ կարևորել եմ վերապատրաստում, ինքս միշտ կարևորել եմ նոր սովորան, նոր գիտելի ձեռբերելը ու ինձ թվում է ես մինչև կյանքս վեր սովորելու։
Այո, մարդը միջև կյանքի վերջ սովորում է եւ երբեք չի դադարում սովորել, որովհետեւ ինչքան էլ սովորես, նոր բաներ պետք է առավել եւս այս տեխնիկայի դարում եւ նոր սերունդի դիդարում։ Այ թերևսին վերջին հարցը ձեր անելիքների մասին խոսենք, առաջիկա մի քանի ծրագրերի, թերևս խոսեցիք, այո, մի քանի կենտրոններ մասնաճյուղեր բացելու մասին, այ այլ ինչ անելիքներ հետաքրքիր ունի, ինչ սպասեն մեր երեխաները, երիտասարդները Կիոկուշին կարատեի ֆեդերացիան ծած բայց իրանց վարչական տարածքում բացվելու է նոր խմբակ, իսկ սպորտային առումը մրցաշարի տեսքով կուզեի նայ ասել, որ հիմնականում պատրաստվում ենք Հայաստանի առաջնությանը, գավաթի խաղարկությանը ավելի ճիշտ, որը տեղի կունենա ապրիլի 30-ին, այնուհետև հիմնական կազմը հավաքական կազմը կընդգրկվի, որը կմասնակցի մայիսին արդեն մրցաշարի, կուզենա լինի նոր ասեմ, այնուհետև շատ փակագծերը չբացենք։ Բուլղարիայում կայանալի ուի աշխարհի գավաթի խաղարկությանը եւ արդեն մարզահավաք Սևանում ավանդույթ դարձած եւ աշնանը արդեն ամենակարևոր ստուգատեսը կլինի մեզ մոտ Նիդերլանդներում, որը աշխարհի առաջնությունն է լինելու։ Այ ամենագլխավոր նպատակը դա է։ Նիդերլանդներում հասանք Նիդերլանդ, այ նարեկ ինչ կասի Կոտայքի եւ Աբովյան քաղաքի մասին։ Ես որպես մարզիչ այս թվարկված միջոցառումները, որը որ այստեղ թվարկվեց, ես որպես մարզիչ հիմա արդեն սկսել եմ պատրաստությունը կոնկրետ Հայաստանի գավաթից, կարծես թե սենս է սկսեց, Հայաստանի գավաթի խաղարկությանն եք արդեն պատրաստվում, իմ ակումբները, իմ թիմ ընդհանուր, այդ աշխատանքներով եմ զբաղված, սա աշխատանքային մասով, մրցումային, իսկ ընդհանուր գործունեության առումով ես ինքս էլ ծրագրել եմ իհարկե սենսեի գլխավորությամբ բացել նոր խմբակներ, ինչքան որ հնարավոր է ընդլայնվել, բացի այսինքն բուն մարզական պրոցեսից, նաև կատարել աշխատանք ֆեդերացիայում ավելի զարգացնող, բացել նոր խմբակներ, ընդլայնել, ճանաչել տալ ինչ որ այն, չգիտեմ, գյուղ կլինի, համայնք կլինի, թե քաղաք, կոնկրետ այս պայդրությամբ ուզում եմ աշխատեմ Չարենցավան քաղաքի վրա, ճիշտ ասած բացեցինք, հետո մի փոքր հիմա այսպես դադար ենք վերցրել, բայց դա դադարա մեծ աշխատանքից առաջ, այսպես կարող եմ բնութագրել։ Իմ աշխատանքն է լրիվ, որ փորձելու եմ ամիքի մի փոքր ավելի ստեղծագործ աշխատանք անել այս տարի մեր ֆեդերացիայում, բացի բուն մարզումային պրոցեսներից։ Շատ լավ, մաղթենք ձեր գործերին հաջողություններ, մեծ ուժ ու եռանդ, որտեղ դուք կրթում եք մարմինը, կրթում եք ծերուններ նաև ձեր սպորտի միջոցով։ Շնորհակալություն հրավերս չմերժելու համար, հարգելի հեռուստատեսող, տեղեկացնեմ, որ իմ հյուրերն են Կիոկուշին կարատեի ազգային ֆեդերացիայի նախագահ Սպարտակ Գասպարյանը, Կոտայքի մարզի պատասխանատու Աբովյան քաղաքի մարզիչ և աշխարհի առաջին գավաթակիր Նարեկ Գաբրելյանը։ Շնորհակալություն նրանց, շնորհակալություն, մեծամեծ հաջողություններ և աշխարհը ներկայացրեք, Հայաստան ներկայացրեք աշխարհում և եռագույնը թող ծածանվի մշտապես բոլոր մեծ բեմերում աշխարհի։ Շնորհակալ եմ ձեզ։ Այս պահին հաջողություն եմ մաղթում նրանց, սիրելի հեռուստատեսող, վայելում ենք երաժշտություն և ես վերադառնում եմ տաղավար։ Վերադառնում ենք բարելույս տաղավար, բարելույս բոլոր-բոլորիդ, որ միացել եք մեզ, ովքեր հենց նոր միացան, ասում են բարելույս, բարի օր, խաղաղ օր եւ իհարկե արևոտ օր։ Հարգելի հեռուստատեսող, մենք շարունակում ենք մեր աշխատանքը Կոտայք մարզային հեռուստանկերության բարելույս տաղավարից եւ ես առանձնացել եմ եւս մի քանի մարդու կյանք, ովքեր ծնվել են ձեզ հայտնի մարդիկ, ովքեր ծնվել են հենց մարտի 9-ին։ 1968 թվականի մարտի 9-ին է ծնվել Ֆրանսիայի Լիոն քաղաքում ֆրանսիացի ֆուտբոլիստ, հարցակողական ոճի կիսապաշտպան Յուրի Ջորկաևը, կալմիկի եւ հայուհու զավակ է։ Հանդես է եկել Ստրասբուրգ, Մոնակո, Փարիս Սեն-Ժերմեն, Ինտերնացիոնալ, Կայզերսլաուտերն, Բոլթոն, Բլեքբերն թիմերում։ Ֆրանսիայի հավաքականում անցկացել է 67 խաղ, խփել 26 գոլ։ 1998 թվականի աշխարհի եւ 2000 թվականի Եվրոպայի չեմպիոն է, 1996 Եվրոպայի գավաթակիրների եւ 1998-ի UEFA-ի գավաթակիր է։ Յուրիի հայրը նախկինում հայտնի ֆուտբոլիստ է Ժան Ժորկաևը, մայրը հայուհի Մարի Օհանյանն է։ Յուրին մեծացել եւ դաստիարակվել է հայկական Սփյուռքում։ Ավելի ուշ նա նշում էր, որ կապված է հայկական մշակույթին եւ պատմությանը։ Մասնավորապես, թեև նրա կինն իսպանուհի է, նրանք պսակադրվել են հայկական եկեղեցում։ Յուրի Ժորկաևը սկսել է ֆուտբոլ խաղալ դպրոցում, Վիլբերան ակումբում, իսկ պրոֆեսիոնալ կարիերա սկսել է 1984 թվականին Գրենոբլ ակումբում։ Ինտերում հանդես գալուց առաջին իսկ օրից երկրպագունները ֆուտբոլիստին Փայլուն կամ Թանկարժեք անվանեցին։ Իսկ իտալացի հայտնի մարզիչ Չեզարե Մալդինին նրա մասին ասաց հետևյալը.
Հայկական ոգին և ֆրանսիական կոֆացյունը յուրին դարձել են աշխարի ամենալավ կիսապաշտպանը։ Ջորկայևն առաջին անգամ հանդես եկել Ֆրանսիայի ֆուտբոլի ազգային հավաքականում 1993 թվականի հոկտեմբերի 13-ին Իսրայելի դեմ հանդիպմանը, 1998-2000 թվականներին աշխարհի առաջնությունների 1996 և 2000 թվականներին Եվրոպայի առաջնությունների կոնֆեդերացիայի 2001 թվականի գավաթի մասնակից է։ Հավաքականում ավարտել է կարիերան 2002 թվականին աշխարհի առաջնությունից հետո։ Ընդհանուր առմամբ հավաքականում անցկացրել է 82 հանդիպում, խփել 28 գոլ։ 2010 թվականի հուլիսին Ջորկայևը Ֆրանս ֆուտբոլին տվեց հարցազրույցում, հայտարարել է, որ դեմ չէ մի օր, որ Հայաստանը ֆուտբոլի ազգային հավաքականը կգլխավորի։ Ջորկայևի ցանկությունները մեծ են, նա ցանկացել է, որ գլխավորել Հայաստանը ֆուտբոլի ազգային հավաքականում։ Հայաստանը ևս մի օր կդառնա և իհարկե բոլորը Հայաստանի մասին կիմանան աշխարհի բոլոր մեծամեծ բեմերում։ Շարունակում եմ ընթերցել իմ այսօրվա առանձնացված մեկ այլ հայտնի ազնվորության կյանք, ով ծնվել է հենց մարտի 9-ին։ 1943 թվականի մարտի 9-ին ԱՄՆ Չիկագո նահանգի Իլինոյս քաղաքում է ծնվել ամերիկացի գրոսմայստեր, շախմատի աշխարհի 11-րդ չեմպիոն Ռոբերտ Ջեյմս «Բոբի» Ֆիշերը։ Շատերը նրան համարում են բոլոր ժամանակների լավագույն շախմատիստ։ 13 տարեկանում փայլուն հաղթանակ տանավ Դոնալդ Բիրնի դեմ խաղալու, որը հետագայում հայտնի դարձավ որպես «Դարի խաղ»։ 14 տարեկանից սկսած Ֆիշերը խաղացել է ԱՄՆ առաջնություններից 8-ում, հաղթելով յուրաքանչյուրը։ 15 տարեկանում Ֆիշերը դարձավ և ժամանակի ամենաերիտասարդ գրոսմայստերը և աշխարհի առաջնության ամենաերիտասարդ հավակնորդը։ 20 տարեկանով Ֆիշերը հաղթեց ԱՄՆ 1963-ից 64 թվականների առաջնությունում 11-11 միավորով, որը առաջնության պատմության մեջ միակ կատարյալ հաղթանակն էր։ 1970 և 71 թվականներին Ֆիշերն իր մրցակիցների հանդեպ ուներ աննախադեպ առավելություն։ Այս շրջանում նա 20 անմեջ հաղթանակ տարավ 1970 թվականի միջտարածքային մրցաշարում և շահեց այն, գերազանցելով երկրորդ հորիզոնականում գտնվող Բենտ Լարսենին։ 1990-ականներին արտոնագրում է շախմատային ժամանակի նոր համակարգ, ըստ որի յուրաքանչյուր քայլից հետո խաղացողը լրացուցիչ ժամանակ է ստանում։ Այս համակարգը այժմ ստանդարտ պրակտիկա է ամենաբարձր մակարդակի առաջնություններում և մրցաշարերում։ Նա նաև ստեղծել է շախմատի նոր տարբերակ, որը կոչվում է Ֆիշերի շախմատ կամ շախմատ 960։ Այսպիսին է շախմատային արքա Ֆիշերի կյանքը և իհարկե սիրելի բարեկամներ, թեպետ ժամանակը իհարկե մոտենում է ավարտին, ինձ հուշում է, որ ժամանակը մոտենում է ավարտին, մեր հնչյունային օպերատորները, ես այսօր առանձնացրել եմ օրվա աֆորիզմ, դա է. «Լավ հասարակության մեջ բարի մարդիկ պետք է ծառայեն իբրև օրինակ, իսկ չարերը իբրև խրատ»։ Սիրելի հեռուստատեսող, ես կխնդրեմ, որպեսզի դուք միայն ու միայն առանձնացնեք ձեր կյանքում բարի մարդկանց, ովքեր ձեզ բարի կբերեն և ձեր լավը կկամենան, քանզի եթե մարդը նախանձ է, չի կարողնա լավը լինել և իր դեմքից անպայման արտահայտվում է իր չարությունը։ Շփվեք միայն ու միայն բարի մարդկանց հետ, սա խորհուրդ իմ կողմից և իհարկե սիրելի հեռուստատեսող, այսքանով ավարտում ենք մեր բարելույս ծրագիրը, բայց պարտադիր հանդիպելու պայմանով ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ այս մեկ ժամվա ընթացքում մեզ հետ եք և իհարկե մեզ հետ բացահայտեցիք Կիոկուշին կարատեի մասին հետաքրքիր տեղեկություն։ Շնորհակալություն եմ հայտնում իմ թիմին, գլխավորապես տնօրինությանը, կազմակերպելու այս հրաշք ուղիեթերը և իհարկե շնորհակալություն հայտնեմ ադմինիստրատորներին, շնորհակալություն հայտնեմ հնչյունային օպերատորներին, տեսանկարահանող խմբին, ռեժիսորին, պրոդյուսերին և իհարկե ձեզ համար բարի լույսը վարեցի ես, Երևան Մարյանս, մենք անպայման կհանդիպենք վաղը և իհարկե կասենք բարի լույս և բարի օր բոլորին։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։